Ah, spes. Nur tema generic interface ner. Այսինքն interface ները կարող են լինել արդյոք ընդհանրացումներ. Շատ լավ, տեսեք, ունենք նախադասություն, եկեք արագնայինք, տեսնենք ինքը ինչ ասում, interface-ի ընդհանրացումը նման է class-ներին։ Եթե այդպիսի բան կա, փորձենք օրինակով հիշել, մանավանդ որ մենք class-ների ժառանգականության ժամանակ այդքան ուշադրություն չդարձրեցինք, ուրեմն եթե մենք ունենք class A, մենք օրինակով փորձենք աշխատել իր հետ, պարզ է, տվյալ class A-ն որևէ class B-ի հետ ինչ հարաբերություն կարող է ունենալ։ Ուրեմն եթե իմ class A-ն ունի, ենթադրենք, generic կամ ընդհանրացում, ես ուղղակի կոդ եմ գրում, պայմանավորվենք, որ ենթադրենք, այստեղ ունենք TA, տեսնենք ինքը կժառանգի արդյոք B-ին։ Պատասխանը հետևյալն է, որ Ctrl F5 ունենք եւ ինքը աշխատող է։ Այսինքն եթե մենք ունենք ընդհանրացում class A եւ ժառանգականություն ոչ ընդհանրացումով, ամեն ինչ տեղում է, նորմալ է, կփորձենք իր հետ աշխատել։ Եվ հարց առաջանում, եթե մենք սրանց տեղերը փոխենք, տեսեք, ես ժառանգում եմ B-ի, բայց B-ին եմ տալիս, ենթադրենք generic կամ ընդհանրացում, ապա մենք տեսնում ենք, որ մենք այստեղ ունենք problem։ Ուրեմն ինչ եզրակացություն, եւ ինտերֆեյսները նույնպես նմանատիպ կգործեն, եթե ես որևէ մի class-ի ժառանգում եմ, նույնիսկ ինձ մոտ չցանկանալով ունենալ, ենթադրենք, այսպիսի անցում, չկա, ուղղակի ես չեմ ցանկանում, բանից պարզվում է, որ չի թույլատրվում, սահմանափակում կա, եւ միանշանակ մենք պետք է անպայման փոխանցում վերցնենք այլ class-ից, տեսեք, վերցնենք T, ներողություն, ինտերներս լավ չեն աշխատում, տեսեք T, եւ ինչ նա հետաքրքիր, որ մենք փոխանցման տուփի տեխնոլոգիայով, տուփ բառը ճիշտ չէ, բայց փոխաբերական էր, ինչևիցե այս, եթե մենք դեպի գրում ենք, ինքը աշխատում է։ Այսպիսի բան մենք անցել ենք, եւ բանից պարզվում է, որ եթե դուք ժառանգականությամբ երբևիցե կունենաք template generic ընդհանրացում, ապա դուք պարտավոր եք կրկնել եւս մի անգամ, այստեղ կնշանակի այսպես. ժառանգականությամբ եկավ եւ իմ մոտ կրկնվեց, նույնիսկ եթե ինձ մոտ ինքը չի օգտագործվում, եւ ես կարող ասենք բազային class-ում վերցնեմ, այնտեղ void սարքեմ, method սարքեմ, protect-ի տանեմ եւ այլն։ Քանի որ մեր վերնագիրը interface-ների մասին է, ապա մենք փորձենք b-ին սարքենք i. iPhone, iPad, iB. Լավ անուններ են հնչում։ Շատ լավ։ Ուրեմն մենք փոխանցեցինք այսպես կոչված, ուրեմն մեր տեխնոլոգիական անցումը generic-ների, եւ մեզ մոտ արդեն կարող ենք ուղարկել, գրել, եթերից control F5 տամ մի գրոպե կաշխատի, եւ նմանա ինքը class-ին, որ այսպիսով, եթե մենք ունենք նաև interface, որը պարտականություն է, պարտականությունների տեխնոլոգիայի փոխանցում նման է, ոնց որ class-ներում մենք կատարեցինք generic-ի փոխանցում։ Պարզ է, որ interface-ում մենք չենք կարող գրել, ասենք, այսպիսի բան, ուղղակի կրկնություն է սա, սա ստացվում է dashed type, այսինքն արժեք ստացող համակարգ, interface-ը ինքը գործողություն է եւ միանշանակ ինքը պայմանագիր է, դրա համար ես կարող եմ մի հատ F գրել, կարող եմ F-ի գրել, որ հիշենք, որ interface-ի միջոցով է դա, պայմանավորվենք։ Այս պայմանագիրը, եթե ես վերցնեմ, ապա public-ով interface-ը մենք իրականացնում ենք, public, թե void-ը, գրենք void, Fi, չէ, if-ը թույլ չի տա, ես են տարբերակնա, որ հատուկ բար ստացվեց, եթե իմ ցանկություն էր, որպեսի ես աշխատացնեմ, console ցուցադրում անենք, f interface, ուրեմն ծրագիրը, ինչ ստացվեց այստեղ, որ մեզ թույլ չի տալիս, հա, template-ի հարց, մի վարքյան, ուրեմն մի
Հիմա սխալի փոքր ուղում անենք, քանի որ ինտերֆեյս ունենք, ապագրենք ինտերֆեյս եւ կունենանք այն ինչ պարտականությունը մեզ ցույց տվեց եւ կաշխատի։ Սա դասի կրկնություն էր ինչ որտեղ եւ հիշացնեմ, որ ինչպես ենք աշխատում ինտերֆեյսի հետ կամ ավելի շուտ։ Ես ինչպես եմ ենթադրենք փորձում աշխատացնել ենթադրենք class-ը։ Հետրեմ։ Այստեղ գրում ենք a object հավասարենյու, հա, միջորդեղ երևի կրկնություն է ստացվում, ու generic-ը ես մոռացա, դրա համար պետք է անպայման գրել ինչ տիպ ենք ուզում, integer, new a, ինքը կտա նաև integer մի անգամից, և կունենանք եղեցիկ միա ծրագրային հատված, որ ես կարող եմ object գրել և f-ին աշխատացրել։ Լավ, ես աշխատացնեմ, f-ին աշխատեց, այսինքն ինտերֆեյսի պարտականությունը կատարեցի, generic-ով պարտականությունը կատարեցի, շարունակեմ ինտերֆեյսի ավելի հետաքրքիր տեսակ, որ ասենք եթե ես ունեմ eBay ինտերֆեյս, ես այսպիսի ինտերֆեյս ունեմ ենթադրենք, ես ուզում ինտերֆեյսի ցուցիչով աշխատեմ, ես էլի կարող եմ ասենք գրել integer, և միանշանակ կարող եմ գրել eob գրեմ, պայմանավորվենք, հավասարը ես չեմ կարող new գրել, գիտեք, որ ինտերֆեյսը տվյալներ չունի և չի կարող RAM-ի տեղ վերցնել, ուղղակի ես կարող եմ OB վերագրել և իր աշխատանքի տեսակետից կարող եմ գրել ոչ թե OB-ով կանչել, այլ polymorph ձևով, EOB, EOB, խնդրեմ, get, այսպիսով երկու տեխնոլոգիաներն էլ ես աշխատացրեցի, ես փորձեցի երկուսն էլ նույնը կատարի պարզա, ինտերֆեյսի ցուցիչով էլ աշխատեցի, նույն ձևով էլ։ Ահա եւ ինտերֆեյսի ցուցիչի աշխատանք, փոքր նրբություններ կան այստեղ, եթե ես այստեղ գումարեմ, ենթադրենք A, տեսեք, տիպը որոշված է, գումարեմ A եւ փորձեմ, տեսնեմ ես ինչ եմ այստեղ ուզում գրել, գրենք ասենք OB, կետ, այն վերագրել 555, ապա մենք կունենանք պարտականություն թույլ չի տալիս, մի րոպե, ես իրեն թարգմանեմ, ահա, ամեն դեպքում 0-ն ինքը կանտատենացիա արեց, և ինչն է հետաքրքիր, եթե ես f-ին հիմա ջնջեմ, ինքը ինձ թույլ չի տա այդ աշխատանքը կատարել, տեսեք, չէ, integer-ը թույլ տվեց, ներողություն, ես մի քանի տիպի հետ պետք է աշխատեմ, որտեղ integer ամեն դեպքում թույլ է տալիս, եթե ես ասենք հիմա գրեմ այստեղ char, ավելի շուտ bool գրեմ, ենթադրենք, bool-ինք է նույնպես ցույց կտա, եկեք ես երկրորդը կատարեմ հետևյալը, ավելի ճիշտ կլինելու համար, f-ին եկեք թողնենք դեռ, ինչի մասին է խոսքը, հիմա կասեմ, f-ի, և գումարած, այսինքն ցանկությունը նաեա, որ ես f-ին string-ա սարքում և ցանկացած դեպքում ցանկացած տիպի string-ը արդեն ինքը թույլ է տալիս, որպեսզի իր հետ աշխատի։ Մի վարքյան, ես մի հատ ուրեմն փորձեմ ավելացնել, ենթադրենք generic-ի քանակը փոփոխականների կա, ավելացնեմ, և ես ենթադրենք կան չեմ փոխանցում, կամ փոխանցում եմ այստեղ, ներեղություն, և պարզ այս կան կգրեմ այստեղ։ Տեսեք ինչ դա հետաքրքիր, ստորակետով, ես ինչու ես տեն օգտագործեցի այսպես, բայց կարող էի ընդհանրապես տեն փոխանցել մի այլ պարամետրով, ինչու եմ դա ասում, մի վարքյան ես կայից հրաժարվեմ, մոռացա ասեմ, այս տեն փոխանցվում է ենթադրենք այստեղ տեյով, բացարձակ ծրագրի վրա չի ազդում, այսինքն փոփոխականների փոխանցելությունը այստեղ, ես նշում եմ, որ այ այստեղից այստեղ եմ փոխանցում կատարում, և բացարձակ պարտադիր չի փոփոխականների անունները համընկնել, ուղղակի արդ առաջանում ինտերֆեյսի ենթադրենք բանը generic-ը, եթե օգտագործվում է, ապա ցանկալի է, ենթադրենք գրում ենք TT, ահա, և ենթադրենք A, և պարզ այս փոխանցելությունը իր ցանկությունը, որ ես TT փոխանցեմ A, մի վարքյան, և պարզա
այստեղ մենք փոխանցենք, ենթադրենք t, ենթադրենք, փորձեմ ուրեմն t-ով փոխանցել եմ մի վարքյան, չէ, մի այլ ձևով ես մոտենամ հարցին, ուրեմն ինչ եմ ուզում ասեմ, ենթադրենք ես t-ով եմ փոխանցել, բայց ես ուզում եմ k փոխանցեմ, ուղղակի երկրորդ փոփոխականն եմ ուզում ձեզ ցուցադրեմ, եկեք դեռ ան ջնջենք, որպեսզի ինքը ոչ մի սխալ չտա, երկրորդ պարամետր մի վարքյան k, k-ն փոխանցվեց այստեղ, տեսեք, ստորակետով, t-ն չի դեռ չի խաղում, այսինքն ես ինչպես եմ իրան փոխանցել, հիմա ենթադրենք, ստեղ գրում ենք, ենթադրենք k, փոխանցելությունը կատարվեց, հիմա ինտերֆեյսը ստիպում է TT-ն իրականացնել, մյուս կանբանից պարզում եմ, ես ուզում եմ որպես պարամետր օգտագործեմ, եւ պարզա որ այստեղ ենթադրենք, ես փորձում եմ արդեն ավելի խելացի վարվել, ենթադրենք այստեղ գրում եմ իմ այդ կան եւ ենթադրենք որևէ մի հատ b, շատ լավ, ուրեմն KB երեգություն, այստեղ էլ նշենք բեն, որ ինքը թույլ տա եւ ամեն ինչ տեղում է, ամեն ինչ տեղում չէ, մի վարքյան տեղում չենք անում, որ ես փորձել եմ արդեն, տեսեք, քանի որ իմոտ կատեյա, ես պարտադիր պետք է ջեներիկը ենթադրենք, ուղարկեմ char երկու պարամետրով, char եմ ուզում ուղարկեմ, integer char, դեռ ամեն ինչ տեղում չէ, բայց օրինակ ավելի զարգացվող է, ահա հիմա ոչ մի պարամետր չեմ տալիս, եվ օբե իֆին տալիս եմ ենթադրենք, ես ինչ եմ ուզում, կան մեզ մոտ գուցե char կուղարկենք, այստեղ կգրենք ենթադրենք a, եւ դրանով կվերջանա, ահա պարզա որ նույնը ինտերֆեյսի ցուցիչի հետ կարող եմ կատարել, գրեմ էլի char, ահա օբե եւ օբե ին անպայման փորձում եմ որևէ մի հատ սիմվոլ տալ, ասենք էս էլ b, հա, եւ ինչ ցանկացած ձեզ ցուցադրեմ, ինքը կաշխատի, այստեղ ուղակի գումարեմ մի հատ a, մի հատ էլ կգումարեմ, ենթադրենք b, շատ լավ, ես ինչ եմ կատարում, f-ին կգումարի մի հատ a տար, որտեվ a-ն միացվել է այստեղ, եւ մի հատ է բեր, ասինքն մենք կունենանք կոնտատենացիա, մի հատ 0 կգա, որտեվ ենթադրենք ես ին ոչինչ չեմ տվել, թեկուզ ես կարող եմ իրեն արժեք տալ, ասենք ob, եւ եթե public դնենք այստեղ, ես կարող եմ նայել արժեք տալ, եկեք այսպես անենք, public t a կդնենք եւ փորձենք իրեն արժեք տալ, որ ավելի հետաքրքիր լինի, ահա սա էլ 55 տանք, 555, եւ ցանկալի զարգացում ապահովեցինք, ահա պրակտիկ օրինակ, որը 0-ից կատարելով ես գնացի ինչու համար, որպեսզի կրկնենք բազային, նաև ցուցիչը ներերություն բազային կլասով ինչպես ենք կատարում ջեներիկների կազմակերպումը, ինտերֆեյսը գրված է միանշանակ նույնն է, եւ մենք ունենանք fi 555a, fi 555b, այսինքն երկուսն էլ տարբեր աշխատանքներ մենք կատարեցինք, մեկը f-ի a ուղարկեցի, մյուսը ուղարկեցի b, թեկուզ ես նույն աշխատանքը կատարե, եկեք իրան մոռանանք, հիմա մեթոդով կանչելը մենք մոռանանք, ինձ b-ն էր հետաքրքրում ճիշտն ասած, եւ ինչ եմ ուզում ցույց տամ այստեղ, ինչ նրբություն կա, եւ հարց լսարանին, եթե ես ջնջեմ այս բոլորը, ես միջև վերջ չեմ ջնջում, ապա ինչ արդյունք կտա ինքը, շատ լավ, լավ պատասխան հնչեց, իսկապես էստեղ սխալ տեղի կունենա, բացատրությունը այդպիսին է, որ նա դեռ չգիտի a ու b-ն ինչ տիպեր են, կարող է դեպք լինել, որ այդ երկու տիպերը գումարել իրավունք չունենք, a ու b-ն կարող են լինել բուլյան, որը չի կարող գումարել, կարող է լինել ցանկացած կլասի օբյեկտ, գիտենք, որ միջև օպերատորները չգերբերնենք, չենք կարող, եթե պարզա, եթե ես էստեղ ավելացրել եմ որևէ string գումարած, ապա ինքը ըստ օրենքի, որ բոլոր անդամները string են դառնում, իսկ ասենք ցանկացած տիպի string-ը ինքը տալիս է նույն անունը, ելնելով այս տեխնոլոգիայից մենք անցել ենք string-ի վերաորոշում, string, հա, բայց ցանկացած տիպի string-ը ինքը string-ը հենց անունն էլ տալիս է, to string, դրաման ինքը ավտոմատ, այսա միայն սա է որ աշխատում է, եւ գեղեցիկ մի հատ աշխատանք ու վերջացնենք այս փոքր բաժինը, որpիսի ես կարողանամ
չստանամ այսպիսի սխալի արկայություն, տեսեք, ես ուղղակի գրում եմ to string եւ խնդիրը լուծված է։ Ինչ է կատարվում, եթե on to string-ը ըստ կանոնակարգի, որ մենք ունենք արտահայտություն, արտահայտության որևէ անդամ եթե string, ամբողջ արտահայտություն ինքը ավտոմատ վերածում է string-ային համակարգի։ Սա C# հատկություններից է։ Խնդրեմ, ինքը 55B-ն նորից նույնպես տվեց, F-ին հանեց, որտեղ ես F-ից հրաժարվեցի, եւ ուզում եմ ասեմ, նույնիսկ աջ ու ձախը նշանակություն չունի։ Եթե ես նույնիսկ on, որը ենթադրենք char-ը, integer-ը, մի այլ բան է, գրում եմ B եւ գրում եմ to string եւ փակագիծը փակում եմ, տեսեք, ապա ինչ է ստացվում։ Էլի control F-ին էլի աշխատեց եւ եզրակացություն, որ կապ չուներ նույնիսկ to string-ի տեղը։ Ինչևից է, մենք այս փոքր վերնագիրը վերջացրեցինք, բայց դեռ թեման չենք վերջացնում։ Մենք շարունակում ենք ինտերֆեյսները, կովարիանտ եւ կոնտրավարիանտ ինտերֆեյսները, տեսնենք ինչ է։ Մենք այդպիսի բան անցել ենք դելեգեյտների նկատմամբ եւ հիմա փորձենք տանենք ինտերֆեյսներ, ինքը ինչպես է աշխատում։ Խնդրեմ, ինտերֆեյսը բանից պարզվում է, ունի կովարիանտություն եւ կոնտրավարիանտություն։ Չմոռանաք, կովարիանտ նշանակում է, որ մենք գործ ունենք վերադարձնող արժեքի հետ, եւ հետաքրքիրը ինտերֆեյսի տիպը կարող է չհամընկնել, ենթադրենք, նրան փոխարինող մեթոդի կամ նրան փոխարինող տիպին, տենց վերցնենք, եւ կոնտրավարիանտը, որը պարամետրին է վերաբերում, այսինքն մեթոդի պարամետրը եւ վերադարձնող արժեքը, եթե ինտերֆեյսի կանչելու ժամանակ աշխատում է, ապա կովարիանտությունը աշխատում է պարամետրի հետ, կոնտրավարիանտությունը աշխատում է պարամետրի հետ, կովարիանտությունը վերադասնող արժեք։ Մենք անցել ենք եւ այստեղ գեղեցիկ ձևով գրված է, կարող եք կարդալ, փոքր ուշադրություն դարձրեք, ինտերֆեյսի կովարիանտություն եւ կոնտրավարիանտությունը in եւ out բանը, ուրեմն հատուկ բարերի պարտադրություն կա, այսինքն բանալի բարեր ենք դնում կամ հատուկ բարեր ենք դնում, ու օրինակը միանգամից մենք կնայենք, շատ լավ։ Այսինքն կովարիանտությունը, կոնտրավարիանտությունը մենք քանի որ մի քանի ձևով շոշափել ենք, երկու տեղ արդեն ունենք, այս պարագայում մենք ուղղակի օրինակի վրա պետք է խոսենք, թե ինչպես է նա աշխատում։ Մի վարիան կա տարբերակ, եկեք մի հատ ես փոքրացնեմ այստեղ, մոռացել եմ ինչ էի ուզում ես դա ցույց տամ, մի րոպե, տեսեք, ես ուղղակի գծագրի տեսակետից ձեզ ցույց տամ, ցանկանայի որ դա ցուցադրեմ եւ հիմա կցուցադրեմ փոքր հիշողություն, տեսեք ինչա կատարվում։ Integer char i-ben եթե մենք տալիս ենք, չէ, ինչա կատարվում, այս integer-ը, տեսեք, մի կուակի ցուցադրեմ, կնստի t-ում, կփոխանցվի t, այստեն կփոխանցվի t-t եւ ինքը ոչինչ չի անի, այսինքն անիմաստ t ստացվեց, ինչ էր իմաստը, այստեն որը որ ես integer փոխանցեցի եւ պայմանագիր ստեղծեցի, ինտերֆեյսում այդ պայմանագիրը գոյություն չունի։ Ուղղակի սա մոռացա մի հատ գծագրով ցույց տամ։ Այսինքն ստացվեց, որ պարտականություն կատարեցինք պարտականության հետ մեկտեղ, բայց ես ոչինչ չարեցի։ Եվ երկրորդ char-ն է շատ հետաքրքիր, եկեք կարմիրով փորձենք։ Ահա, char-ը իսկապես կտեղափոխվի այստեղ փոխանցման տեխնոլոգիայով, կան կգա այստեղ, հետաքրիրա կան կնստի այստեղ եւ կան մտավ այստեղ պայմանագրի մեջ, դրա համար հետագայում մի այլ գույնով սևը երևի միակ փրկությունն է այստեղ, որ գանք եւ ստիպենք, որպիսի գա պարամետր, եւ պարզա որ այս պարամետրը, որը նշած է F-ում, ինքը կանչի այստեղ։ Այս գեղեցիկ փոխանցումների տեխնոլոգիան ես ցանկացած եմ ցույց տալ, որ ինտերֆեյսում, եթե ես վերցնեմ ինտերֆեյսում, բանից պարզում է, սա պարտականությունների կամ պայմանագրային տեխնոլոգիա է, տեխնոլոգիա, եւ ինչա նշանակում, որ այս ինտերֆեյսը պայմանագիր կնքեց ջեներիկների մակարդակով, եւ մենք ցույց տվեցինք ինչպես է ինքը աշխատում։ Այս փոքր հատվածը ես ուղղակի մոռացա գծագրորեն ցույց տամ, որովհետեւ այստեղից կարող եմ ավելացնել, տեղերը նշանակություն չունի, մենք մի անգամ դա ասել ենք, ճիշտն ասած, այստեղ ես չհասցրեցի դրա մասին խոսել, ուրեմն այս կատեի տեղերի նշանակություն չկա, թե ինչ տեղերում են լինում, այսինքն ջեներիկի փոփոխականների ստորակետից աջ ձախը նշանակություն չունի, մենք մի անգամ այդպիսի բան ասել ենք, նշանակություն չունի, ուրեմն տեղը
Այստեղը, որը որ կոչվում է կատե, այս հրա մասին է խոսքը, կատեի, ուրեմն, տեղը աչա թե ձախ նշանակություն չունի, կարևորը համընկնի, փոխանցումների տեխնոլոգիայով ինքը համընկնի։ Շատ լավ, այս մոռացած փոքր աշխատանքը, ես այդտեղ ոչ նույն ստոպ չտվեցի, վերադառնամ այն մասին, որը որ կոպի պաստ ցանկացա անեմ, հուսով եմ արել եմ մի հատ էլ ես կոպի պաստ կանեմ, և վերադառնամ կովարիանտ և կոնտրավարիանտին, ես տեսա ծրագիրս, հիշեցի, որ մի բան բացեմ թողել բացատրական տեսակետից, շատ լավ, եկեք փորձենք դա կատարենք ու գնանք առաջ, տեսնեմ ինչ եմ էստեղ ձեզ ցույց տալ, տեսեք, երեխեք, ունեմ ինտերֆեյս, անուն դեցի Այկով, ես նոր հասկացա, որ վառ այդքան սիրուն չի, ես ճիշտ ասած կուզեի փոքրատառով գրել, այո, այսօր եմ հնարել դա, պարզ է, հուսով եմ, որ իմ Այը գոնե այսօր iPhone-ի տեխնոլոգիայով են գնում, գեղեցիկ բան է, ես կցանկանայի սա շուտ պատրաստված լինի, բայց նոր նկատեցի, լավ, Այկով, iPhone, iPad, Այ Արմենիա, հիմա տեսեք, ինչ ինքը out-ը ցույց տալիս, ուրեմն out-ը որ դեպքում ենք դնում, out-ը դնում ենք, երբ որ մենք կովարիանտություն ենք անում, տեսեք, վերադարձնող արժեքին հետ կապված, մենք կամ rectangle կուղարկենք, կամ shape, և կովարիանտությունը պետք չի հիշել սենց բանով, մեծից փուճուր, թե փուճուրից մեծ անցումն է, եթե կա, մենք ուղղակի տեղում կնայենք, ինքը որը որի մեջ է ուղարկում, որպեսի չխառնենք, եկեք մեծ բազային մասը, նուստեղ մեծը եկեք համարենք ասենք շեյպը, բազային կլասա, մեծ համարենք, ռեկտանգլը պուճուր համարենք, դա երեխանա, ժառանգականությամբ կապված են, մենք ասել ենք, որ ժառանգականությամբ, ուրեմն, deliver-ը ինքը ավելի մեծ հնարավորություն ունի, քան shape-ը, թեկուս տարիքով shape-ը ավելի մեծ է, կարճ ասած, միշտ տեղավորման տեխնոլոգիայով մենք այդպեսի հայտարարություն արելենք, ինչևից է, Այկով, կովարիանտ բառնա, out-ը գրում ենք, և out-ը նշանակում է, որ մենք կովարիանտություն ապահովել ենք մի մեթոդի, որը արժեքա վերադարձնում, և այս արժեք վերադարձնողի ինտերֆեյսի տիպը և կլասի տիպը, որ ինտերֆեյսը հղում է, կարա նույնը չլինի, այսին կովարիանտությունը այստեղ աշխատում է, դուք կենթանու տեղ մի դրեք բեղկա ինքը, մենք կենթանասեր մարդիկ ենք, iPad, iPhone, iGroup, գնամ առաջ, տեսեք, shape, shape, նու ստեղ երեխիկ ջան, միանշանակ, ես հիշացնեմ, որ լսարանում ենք դասավանդումը գնում է լսարանում, տեսեք, ինչ է նշանակում shape, այսինքն բազային կլաս կա, կա բազային կլասի երեխա կլաս, և կա մի կլաս, որը գործողությունը կատարում ժառանգականությունը վերցրել Այկ Օվարյանտից, փորձում ենք այս կլաս աշխատացնել և տեսնել պարտադիր տիպերի միանշանակ նույնությունը, բանից պարզում է, որ պարտադիր չի, խնդրեմ, եկեք մի քիչ մեծացնեմ, որ ավելի հասկանալ լինի, տեսեք, եթե ես գրում եմ ինտերֆեյսի հղում, և նոր, տեսեք, ինտերֆեյսի հղումը, բայց դեղ ինտերֆեյս չի, չվախենակ, ինտերֆեյսի հղումը իրավունքն նյով կապնվի, մի որևէ կլասի, ես երկու անգամ չեմ գրել, ինչ է նշանակում, սա կլասա, կովարյանտ կլասա, շեյպը շեյպին, միանշանակ շեյխ չի, սա շեյպա, ուրեմն շեյպը շեյպի միանշանակ նույնա, և ինքը միանշանակ թույլ կտա, այսինքն ստեղ ոնց որ օքեյ է, ինչ է նշանակում, ինվարիանտ եկեք անունը դրենք, պարզ է, ինվարիանտ ուղղակի անգլերեն բառից գեղեցիկ է հնչում, մյուսը տեսեք, ուրեմն ավելի մեծից, տեսեք, ինտերֆեյսը ավելի մեծից թույլ է տալիս ընդունել ավելի փոքր, այսինքն եթե ինտերֆեյսի ցուցիչը ավելի մեծ է, իսկ կլասի ցուցիչը ավելի փոքր է, ապա կովարյան ձևով աշխատում, այսինքն դելեգեյթում էլ էր այդպես, այսինքն ստացվում է, որ ինտերֆեյսը մեծ ցուցիչով կարա կլասի փոքր ցուցիչ տարիքային ցուցիչի մասին է ընդունել, ինչևից է, սա էլ օքեյ, սա կովարյան ձևն է, ամենագեղեցիկ ինչումն է, որ շեյփը մի այլ տիպ է, սա մի այլ տիպ, ուղղակի իրան գտնվում են ժառանգականության կապի մեջ, դրա համար է ժառանգականության կապը այստեղ երևաց, և Ctrl F5-ը ցույց կտա, որ ինքը աշխատում է, ոչ մեկը մեր ձեռքից չի խլում, և առավել ևս, error bar-ը եկեք տեսնենք, ուրեմն, անունն եմ ես դրեք կոնտրավարիանտ, այսինքն եթե դուք ուզում եք, ես մի քիչ այդքան ճիշտ բառ չի, բայց եթե դուք ուզում եք փոքրից մեծը ուղարկեք, եկեք այդպես ասեք, պայմանական անուն է սա, այդքան էլ կոնտրավարիանտ, չէ թե կոնտրավարիանտը պարամետրին էր վերաբերվում, ուղղակի ստեղ բացառություն անենք, ուղղակի թեման հասկացնելու համար, ուրեմն rectangle-ը
ինտերֆեյսի ցուցիչը այո ինքը փոքր ուրեմն ավել բազային ցուցիչ չի կամ ավելի շատ փոքր բանի մա տիպի մասին է shape ավելի մեծ տիպ է չի թույլ տալիս եւ control f-ից հետո մենք կտեսնենք որ դա աշխատեց վերելուցոն ահա ինքը թույլ չի տա եւ ապացուցվեց որ այս մի տարբերակը չի աշխատում նույն աշխատանքը կատարենք կոնտրավարիանտի համար կոնտրավարիանտում մի հատ նրբություն կա որ ին ենք ցույց տալի ուրեմն եթե դուք ին եք տեսնում կոնտրավարիանտ ուրեմն պարամետր է այն ժամանակ արդեն հակառակն է փուճուրից մեծ է թույլ տալու հետաքրքիր է փուճուր մեծ ենքան ասեն որ արդեն դառնալու է միջազգային չափանիշ փոքրերի եւ մեծերի տեխնոլոգիա ու օբյեկտ օրենտիդում մեկը բազային կլասակոչում մեկը ասենք ժառանգ կլաս կամ երեխա կլաս կոպի past Համարի ասելու բան չկա։ Ինը գրվեց, ի՞նչ է նշանակում, որ պարտականությունների տեխնոլոգիայը մենք գործ ունենք պարամետրի հետ, որը մի ֆունկցիայի պարամետրում արդյոք ինտերֆեյսի ցուցիչը նույնը չլինի եւ թույլ տա աշխատի, այսինքն երբ որ մենք գրում ենք ինտերֆեյսի ցուցիչ, այն որը մի կլասի օբյեկտի համար։ Պատասխանը հետեւյալն է, որ աշխատելու է, բայց այստեղ մի ուրիշ ինվարիանտ է, տեսեք, հիմա փոքրներն են սկսել առաջ խաղալ դպրոցական հասակ Փոքրեր առաջ են խաղում, յավել լավ են ծրագրավորումից արդեն քան ուսանողները, ուսանողներին shape համարենք, փոքրերին rectangle եւ rectangle-ները կոնտրավարիանտությամբ հաղթող են դառնալու։ Եթե օլիմպիադա է, IT օլիմպիադա, գնանք առաջ, փոքր կատակ։ Երբեմն որ այդ բառը չես ասում, չի հասկացվում։ Տեսեք, rectangle, rectangle, միանշանակ ինվարիանտ է։ Չենք խոսում դրա մասին։ Մի դպրոցականը մյուս դպրոցականին բարևում է եւ ասում է մենք հավասար ենք։ Այ երբ որ դպրոցականը բարևում է ուսանողին, Ապա հարց առաջանում, ով է ավելի ուժեղ։ Եվ ես ձեզ ասեմ, դպրոցականների ցանկությունը ավելի շատ է, քան ուսանողներինը, եւ նպատակային առումով ինձ թվում է, որ իրենց հաջողության աշխան ավելի բարձր է։ Դա փոքր մեջբերում, իսկ ավելի շուտ այսպես նայեք։ Եթե shape-ից անցնեմ rectangle, մեծից փուճուր, պարամետրում ինքը ցույց չի տա, ասինքն կովարիանտ ձևը կարևոր չի։ Բազայինից երեխա գալ ինքը ցույց չի տալիս, error կտա, եւ հետաքիլա rectangle-ից ցույց է տալիս shape generic ստանալ։ Rectangle generic-ից ցույց է տան օրենքով եւ վարիանտություններ մենակ ճիշտ մնացածը parch-ի ինքը ցույց է տալիա թե չէ։ Եվ վերջի նախավերջի control f-ը աշխատանք ցույց տվեց եւ նախանախավերջինը, այստեղ ես չգրեցի i-երը թող մնա, որսի ժամանակ չկորցնենք, եւ նախանախավերջինը հետեւի ամենավերջինը ինչ են կատարում սա։ Այստեղ error է ցույց տալիս, ես շատ ուրախ եմ, որ նույնիսկ compilator-ը intellectual արագ ցույց տվեց, ասեց, եթե shape-ից ուզում եք rectangle, ապա ինքը գրված է այստեղ in, ինքը կոնտրա տարբերակի կամ վարիանտ է եւ parsa որ կովարիանտ ձևը չի աշխատի այստեղ։ Ինչևից է, այս հրամանը չի աշխատի եւ control f-ից հետո մենք կհամարենք, որ դասը բացատրված է։ Շնորհակալություն, ստեսություն։